Armengevorkyani pashpan inknabatsark kenerkayasni Dani Bekyanin himnavorelov te datakan nistere hetadzkvum en kani vor datavorə hmut che chi kognoroshvum inchpes varvel. Dani Bekyan-ը նախ ընթերցում է կալանավորված պատգամավորների անձեռն մխելությունը վիճարկող դիմումը, որը գործընկեր պատգամավորները հանձնել են սահմանադրական դատարան։ Արմեն Գևորքյանի պաշտպանը պնդում է, այդ դիմումը անազատության մեջ գտնվող Սյունեցի պատգամավորներին է վերաբերում։ Գևորքյանի համար Հայաստան Դաշինքը սահմանադրական դատարան չի դիմել։ Հարգելի դատարան, դուք ի՞նչ հնարավորություն տալիս եք ինքնաբացակի միջոցով ներկայացնել, թե ոչ։ Էրիկ Ալեքսանյանը հիշեցնում է, իր պաշտպանյալը նոր կարգավիճակ ունի եւ ի վերջո պետք է պարզել քրեական հետապնդումը շարունակելու խնդիր կա թե ոչ, քանի որ Գևորքյանն արդեն պատգամավոր է, անձեռն մխելություն ունի։ Տեսեք, նույն հանգամանքը արձանագրել է նաեւ դատարանը։ Եվ այսօր դատարանը փաստացի կարելի ասել հետ կանգնեց իր դիրքորոշումից, որովհետև ճիշտ է, թեև միջնորդության լուծումը կրկին հետաձգվեց, բայց դա հավասարազոր է մերժմանը։ Ես դատարանին խնդրեցի, որպեսզի հնարավորություն ընձեռի ինձ համապատասխան ինքնաբացարկի միջնորդություն ներկայացնելու համար, որը պատրաստվում եմ ներկայացնել գրավոր և այն իրենից ներկայացնում ծավալուն աշխատանք։ Եվ մենք ինչ նկատեցինք, դատարանը ասեց, որ այդ միջնորդությունը դու կարող ես պատրաստել, պատրաստ լինելուն պես կարող ես ներկայացնել ու շարունակում է դատավարությունը։ Սենց բան չկա։ Ի տարբերություն դատարանի, դատախազությունը հստակ է։ Պատգամավորական մանդատը պատասխանատվությունից չի ազատում։ Լուրջ եմ ասում, չի կարող իրակուրակ տենց տրամաբանություն լինել, չի կարող կարգավորում լինել, որը հնարավորություն կտա ցանկացած մեղադրյալի թեկնածություն առաջադրել ու գալ բանը, օգտվել անձեռնմխելիությունից, ասել, չեք հասցրել անձեռնմխելիությունը հաղթահարել։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը դեռ սպասում է դատախազության ներողությանը։ 2018 թվականին այս նույն դալիճում որոշվեց, որ նրան կալանավորելու են արդեն սահմանադրությանը հակասող 300 կետ մեկ հոդվածով։ Պատկերացրեք, ես մոտ 2 տարի անց եմ բացրել բանտում միայն այն պատճառով, որ դատախազությունը համառորեն չէր ուզում ընդունել որոշակերության, այդ իրավական որոշակերության խնդիրը այդ հոդվածում։ Եվ այդքանից հետո այստեղ հոսալ ինչ-որ գիտելիքների մասին, ինչ-որ կրտվածության մասին եւ այլն, ուղղակի անիմաստ եւ ամոթ է։ Դատախազությունը ներողություն չխնդրեց, դատարանը որոշում չկայացրեց։ Փողերի լվացման եւ կաշառք ստանալու համար մեղադրվող Արմեն Գևորքյանի եւ Ռոբերտ Քոչարյանի գործով դատական հաջորդ նիստը օգոստոսի 31-ին է։ Լիանա Թորոսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։